Առաջինը հենց խտացված սեղմած գազի հետ կապված, դա է հարկվելու եւ 1000 խորանարդ մետրի համար 8330 դրամ պետք է վճարվի, ակցիզային հարկ պետք է վճարեն։ Դա վերաբերում է լիցքավորող, գազով լիցքավորող մեքենաներին։ Ստացվում է, որ լիցքավորումը կլինի արդեն կթանկանա, մեքենայի լիցքավորումը կթանկանա։ Մոտավորապես 200-ից 400 դրամ, նայած ինչ բալոններ են տեղադրած մեքենաներում։ Բարձանում են դրույքաչափերը նաև սպիրտի, օղու, ծխախոտի, բենզինի եւ դիզվարելիքի դրույքաչափերը։ Դա բացատրում են, որ մեր այսպես, ուրեմն անցած 4 տարիների ընթացքում մեզ մոտ աճել են որոշ եթե ակցիզային ապրանքների գները, բայց ակցիզների դրույքաչափերը փոփոխություն չեն արվել։ Եթե այդպես վերցնենք, ուրեմն այդ ձև դրույքաչափերը բարձրացան, ինքնիստիկյան կբարձրանա նաև ապրանքի գները։ Հետագայում նորից կասեմ, ապրանքի գները բարձրացել են, նորից պետք է բարձրացնել եւ այդպես շարունակ, ինչն է հետաքրքիր, այդ անհրաժեշտությունը ինչից է առաջացել, ուրեմն Հայաստանի Հանրապետությունում սահմանված ակցիզային հարկի դրույքաչափերը մոտեցնեն ԵՏՄ անդամ երկրների մյուս ապետությունների սահմանված դրույքաչափերին, որպեսզի անցումը լինի սահուն։ Այսինքն դա ինչ է նշանակում, որ ԵՏՄ մնացած երկրներում բարձր են դրույքաչափերը, բայց նաև այնտեղ աշխատավարձները են բարձր։ Փաստորեն մենք մեզ մոտ դրույքաչափերը բարձրացնելով դա ինքնիստիկան բերելու է ապրանքի թանկացման, դա էլ բերելու է աղքատության բարձրացման։ Դա շղթայական ռեակցիայի ձևով շարունակվի այլ ապրանքների վրա էլ կազդի, եւ ծառայությունների վրա կազդի այդ թանկացումը, եկը բերի նրան, մենք ավելի հետ ենք գնում, փոխանակ առաջ գնանք։ Եզրակացությունը, փաստորեն մեր անդամակցությունը ԵՏՄ-ին, հնարավոր ոչ մի դրական բան չբերեց, բացի բացասականից։ Երթուղայինները հիմնականում դրանք գազով են աշխատում, նրանք կփոխենք, ասեմ, որ գազը թանկացել է, պետք է բարձրացնենք։